Մոխրոտի երազները հեռուստասերիալում ծնվեց Վիվիենի ու Էմիլի երեխան՝ տղա, ում անվանակոչեցին Վանիկ։ Էմիլը շատ հուզված է, նա ինքն էլ է զարմացած իր ապրումներից, քանի որ երբ սկզբում ամիսներ առաջ իմացավ, որ Վիվիենը հղի է, իր մեջ ոչինչ չարթնացավ։ Նա չէր ցանկանում ընդունել Վիվիենին ու ամուսնանալ նրա հետ։ Իսկ այսօր մտնում է Վիվիենի հիվանդասենյակ ու շնորհակալություն հայտնում նրան իրեն հայր դարձնելու համար։ Այդպիսով Էմիլը կարծես ավարտում է իր առաքելությունը ազատության մեջ։ Դրանից հետո նա գնում է հրաչուհու հիվանդասենյակ և լուրջ խոսակցություն ունենում։ Էմիլը քրոջն ասում է, որ ինքը հանուն նրա պատրաստվում է գնալ ոստիկանություն և Ժանոյի մեղքը վերցնել իր վրա։ Այդպիսով նաև իր շնորհակալությունը հայտնելով Ժանոյին տարիներ առաջ իրեն փրկելու համար։ Հրաչուհին ապշում է եղբոր խոսքերից ու խնդրում, որ նման բան չանի։ Ասում է, որ իրեն պետք չէ երջանկություն նրա երջանկության հաշվին, բայց Էմիլը շատ վճռական է ու հստակ որոշել է, որ պետք է Ժանոյին փրկի բանտից։ Վանիկն էլ սպանեց Սպարտակին ու այդպիսով հավանաբար կվերանան բոլոր ապացույցները Ադամյան ընտանիքի դեմ, կամ էլ հիմա էլ Սպարտակի որդին կգա ու կցանկանա վրեժ լուծել նրանցից։ Իսկ Էլլան իմանում է, որ Բալիկի է սպասում, նրա ուրախությանը չափ չկա, որոշում է անակնկալ անել Ռոբին և շատ գեղեցիկ ձևով մատուցել այդ նորությունը, բայց ամենայն հավանականությամբ խառը իրավիճակ է ստեղծվելու, նախ այն, որ Ժակլինան դուրս է գալիս սենյակից ու պատահաբար լսում Էլլայի և Ռոմելայի խոսակցությունը, ու դժվար չէ գուշակել, որ նրան այդ լուրը ահավոր դուր չի գալիս։ Ինչու ենք խոսում Ժակլինայի արձագանքի մասին, որովհետև նա շատ վտանգավոր երեխա է ու վատ բաների է ընդունակ։ Բացի այդ, Վանիկի ձեռքը Ռոբերտին հիմա վտանգ է սպառնում, ու միգուցե եւ դա դառնա պատճառ, որ Էլլան այդպես էլ չկարողանա նրան հայտնել իր հղի լինելու մասին, հատկապես որ Էլլան վերջերս անընդհատ երազ է տեսնում, թե ինչպես են ջրի մեջ ինչ-որ մեկին խեղտում, իսկ մենք ցանկանում ենք բացառիկ կերպով հայտնել, որ խեղտում են հենց Ռոբերտին։ Իսկ Ազատը հանդիպում է Ռոբերտին և խնդրում, որ նա որքան հնարավոր է շուտ ստանա իր հասանելիք ժառանգությունը, քանի որ իր փաստաբան Մերին վերջերս շատ տարօրինակ է դարձել ու հնարավոր է ինչ-որ բան այնպես չգնա։ Ռոբերտն էլ պատասխանում է, որ ինքը պատրաստ էր հրաժարվել ժառանգությունից, եթե իմանար, որ այն նորմալ մարդու ձեռքում է, սակայն Վանիկին նայելով Ռոբերտը որոշում է ընդունել այն։ Քիչ անց Ազատը հանդիպման է կանչում Լևոնին, Ռոբերտին ու Վանիկին և վերջինիցս բացատրություն պահանջում, թե ինչու է Լևոնին ասել, որ իրենք արյունակից են, եղբայրներ։ Վանիկն էլ հենց այդտեղ բոլորի ներկայությամբ խոստովանում է, որ այո, Լևոնը իր եղբայրն է, իր հոր ապօրինի զավակը։ Ու այստեղ Ազատ պապիկի կտակը հերթական անգամ փոխվում է, նա որոշում է իր ժառանգությունից մի մասնիկ տալ նաև Լևոնին։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար ու շատ ծանր հետևանքներով։ Ոչ, արդեն ծանր հետևանքները կրում է։ Թրաշս նենց է քոր գալի մերնում եմ որը։ Ոգնի, բա ինչ կանի, քեզնից, որ հաստատ շատ կոգնի։
Ինչ ես ասում, ի՞նչ ուրեմն քո ընկերոջս դեմ է։ Լուր։ Ատե խոսում են, հանգարում են։ Բացի լավ խոսում հանգարում են։ Հայերի փակեք է դուք։ Ես հիմա գտնվում եմ TV-ում, նկարահանման ենք եւ եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ լավ օր։ Կներեք, էլի ես մի երկու բառ ասեմ։ Ուրեմն ես ուզում եմ ներերեխություն խնդրեմ իմ աղջկա սխալ պահվածքի համար։ Այո, ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հարսին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Աման ջան, շփոթում ես, ադամյանների հարսը քո խոտաղջիկն է, այսինքն մեր տող մողոտը։ Հայտարակ ես ինձ ազում ամբողջ աշխարհում։ Ես ուզում եմ իմ ռեմոնտիս հետ հենց հիմա վեր կենակ, մենք գնանք տուն, մենք մեծ մարդ ենք, ինչ գործ ունենք այս ժամին, հոգնում ենք, չէ։ Այդ տղա ո՞վ է։ Գնաց, ասեցի, չէ՞, նա հոգնում ա, մեծ ա։ Հաստորեն նոր տարին միասին ենք դիմավորելու, հա՞։ Իմանանք էլի, մարդ չի։ Պապաբանես, չնեղվես, դու չնեղվես։ Ինչ է թխտի կտորա, մի հատ էլ քչուցով, չնեղվես, տրամադրությունը չգցես։ Եկել եմ մամայիս գեղեցկության սրահը, մամ։ Նորմալ բայ, աղջի, 100 անգամ ասել եմ, նորմալ բայ։ Thank you.